Կենտրոնի եթերում անցու դարձն է նշանակում է եկել է օրվա ամենահետաքրքիրն ամբողջացնելու ժամը եւ այսպես առաջկա րոպեներին մամուլի եւ սոցցանցերի թոփ թեմաներն են ուշագրավ նորություններն ու սկանդալները բարի երեկոմ Էկոնոմիկայի նախկին նախարարի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվեց տնային կալանքը երկու ամսով ավելի վաղ Քերոփյանը հարցակնվել է Սիներգիի գործով մեղադրվում է ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը չարաշահելու համար Քերոփյանը մեղադրանքը չի ընդունում որոշումը հրապարակելուց առաջ դատարանում նա մեղադրյալի աթոռից շփում է ունեցել լրագրողների հետ Ադրբեջանի արտգոսնախարարությունը պատասխանել է Փաշինյանին Բաքուն հրադադարը խախտելու համար մեղադրել է Երևանին հայտարարել որ ադրբեջանցի զինծառայողի վիրավորման պատասխան միջոցներն ագրեսիա անվանել է փաստերի կեղծում է Ադրբեջանը պարզաբանում է պահանջել թե ինչ հիմքով են սահմանային դիրքերում տեղակայվել իրենց ձևակերպմամբ վարձկաններ որոնք ենթարկվում են Հայաստանի պաշտպանության նախարարությանը ԱԳՆ-ն քաղաքական շահարկում է անվանել Փաշինյանի հայտարարությունը ադրբեջանի օկուպացրած 31 գյուղի մասին ու հիշեցրել որ վարչապետ Իր նախկին հայտարարություններում նշել է 32-ի մասին։ Ըստ Բաքվի Հայաստանը պարմանավորվածություն ունի 8 գյուղերի վերադարձի վերաբերյալ։ Արձագանքելով Փաշինյանի պնդմանը, որ Հայաստանը ճանաչում է հարևանների տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանի ԱԳՆ-ն հայտարարել է, որ Հայաստանի սահմանադրությունում, օրենսդրությունում ու պաշտոնական նամակներում արտացոլված են Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ պահանջներ, և եթե հայկական կողմն իսկապես շահագրգռված է խաղաղ գործընթացով, ապա պետք է հրաժարվի դրանից։ Մեր տարածաշրջանում իրադարձությունները բավականին բարդ փուլ են մտել սոցիալական ցանցում գրել է ընդդիմադիր падգամավոր Տիգրան Աբրահամյանը նա կարծում է որ ԵՄ-ը դիտորդական առաքելությունն այս իրադրությանը նոր լարվածություն եւ անկանխատեսելիություն է հաղորդել Իրադրային այս զարգացումները պայմանավորված են ոչ միայն Հայաստան-Ադրբեջան բանակցությունների կիսափակուղային հանգամանքով, այլ ռեգիոնալ աշխարհակահաղական բախումների ու կոչ դիմակայությունների պատճառով։ Երկրորդ հանգամանքը կտրուկ սրվեց Հայաստան-Եվրամիություն դիտորդական առաքելության տեղակայումից անմիջապես հետո։ Սրա դեմ ոչ միայն Ադրբեջանն է հանդես գալիս, այլ հարևան Իրանն ու Ռուսաստանի Դաշնությունը։ Ադրբեջանի դեպքում ամեն ինչ պարզ է։ Սահմանագծին լրացուցիչ աչքերի ներկայությունն արդեն խնդիր է, հատկապես որ Ադրբեջանը չի հրաժարվում ուժի կիրառման իր ավանդական մոտեցումներից։ Ռուսաստանի Դաշնության դիտորդների տեղակայումն ընդունում է որպես իր ներկայությանը, ազդեցությանն ու հեղինակությանը հասցվող վտանգ։ Իրանն էլ նշում է, որ տարածաշրջանում երրորդ երկրների նման ներկայությունն անթույլատրելի է, սպառնալիք տեսնելով, որ մի փուլում դա իր դեմ կարող է ուղղվել։ Երբ սրան գումարվում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների անկանխատեսելի և ոչ ընկալելի արտաքին քաղաքականությունը, պատկերն առավել ամբողջական է դառնում, թե ինչ է տալիս կամ ինչ կտա Եվրամիության դիտորդական առաքելությունը հարցի միայն մի կողմն է, բայց այն, որ նրանց տեղակայումն ու ընդլայնումը իրադրությանը նոր լարվածություն և անկանխատեսելիություն է հաղորդել, արդեն տեսանելի է։ Բաքուն շարունակում է վանդալիզմն Արցախում Ադրբեջանի վարչախումբը ոչնչացրել է Ստեփանակերտի վերին զբոսայգում դեռ խորհրդային ժամանակահատվածում կառուցված Արցվի հուշարձանը։ Նոր-նորքում 28-ամյա հարսը կազմակերպել է 62-ամյա կեսրոջ տան գողությունը դուռը բացել են հարմարեցված բանալիով, կողպեկը վնասված չի եղել։ Իսկ գողոնի չափը բավական մեծ էր՝ 310,000 դրամ, 8,000 դոլար եւ մոտ 10,000 դոլարի ոսկեղեն։ Ըստ նախնական տվյալների տան հարսը հանցավոր համաձայնության է եկել նույն փողոցի բնակիչ 25-ամյա երիտասարդի հետ եւ նրան փոխանցել տան բանալին։ Վերջինս էլ բանալին տվել է նույն փողոցի բնակիչ 45-ամյա մի տղամարդու, որն էլ Սարիթաղի
հասակակից, ընկերոջ հետ մտել է բնակարան եւ գողություն արել։ Հարցի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել բացակայելու արգելքը։ Ավան եւ նոր վարչական շրջանների քնչական բաժնում բնակարանային գողության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Բնակարանում եւ մուտքի ելքի հնարավոր հատվածներում իրականացվեց զննություն։ Մուտքի դուռը բացել էին հարմարեցված բանալիով, կողպեքը վնասված չէր, իսկ տան ներսի իրերը առանձնապես խառնված չէին։ Ռազմական ոստիկանության ծառայողն ու սիրուհին փորձել են թունավորելու եղանակով սպանել վերջինիս ամուսնուն։ Աղմկահարույց բացահայտումը կատարվել է Տավուշի մարզում։ Շամշյանի հաղորդման ոստիկանները կանխել են հանցավոր արարքը, նաև պարզել են այն վայրը, որտեղից նրանք փորձել են համապատասխան դեղորայքը վերցնել։ Սպանության նախապատրաստում հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Երևանցի ամուսինները 300 հատ կեղծ 100 դոլար են իրացրել, կեղծ արժույթը հայտնաբերվել է մարզերում։ Հերթական գնումը կատարելու ժամանակ պարեկները բացահայտել են դեպքը։ Ամուսինների տանը և մեքենայում 57 կեղծ 100 դոլարանոց է հայտնաբերվել։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի մի խումբ դատապարտյալներ հացադուլ են հայտարարել, նրանք հարցեր են բարձրացրել խցերում անհրաժեշտ պարագաների օդափոխության համակարգի, ցուցված դեղորայքի բացակայության, խմելու ջրի որակի և այլնի վերաբերյալ հայտնում են մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Խաբարովսկի բնակիչը խաղալի կատրճանակով եւ կեղծ նռնակներով բանկից 11 միլիոն ռուբլի եւ արտարժույթ է հափշտակել։ Նրան սակայն շատ արագ են գտել 24 ժամում։ Տղամարդը պատմել է, որ սկսել է գողություն անել պարտքերի պատճառով։ Նա մեքենաներ է ներկրել եւ վաճառել, բայց բիզնեսը ոչ եկամտաբեր է դարձել։ Բայդենի պատրաստակամությունը 60 միլիարդ դոլար հատկացնել Ուկրաինային ամեն անգամ, երբ ինչ-որ մեկը խնդրում է ծիծաղ է առաջացնում ՆԱՏՕ-ում, ասել է Թրամփը։ Նրանք ծիծաղում են մեզ վրա, նրանք կարծում են, որ մենք հիմար երկիր ենք, մեր ղեկավարության պատճառով, հայտարարել է ԱՄՆ նախկին նախագահը։ Գրոզնիի նոր թաղամասը կկոչվի Պուտինի անունով։ Այս որոշումը կայացվել է ի նշան Չեչեն ժողովրդի խորին երախտագիտության և նրա անունը հավերժացնելու ցանկության։ Ներկայում Գրոզնիում կա 4 շրջան, որոնք 2020 թվականին Կադիրովի հանձնարարության վերանվանվել են ի պատիվ Չեչնիայի ազգային հերոսների։ 2008 թվականին էլ Գրոզնիի կենտրոնական պողոտան է վերանվանվել Պուտինի պողոտա։ Ինչ են գրել թերթերը փետրվարի 16-ին, միասին թերթենք մամուլի էջերը։ Ժողովուրդը գրում է Արցախի ազգային ժողովի падգամավորները մտադիր են առաջիկայում արժանից թերավիրել։ Падգամավորների շրջանում արդեն իսկ կոնսենսուս կա այս մասին, իսկ թե երբ տեղի կունենան իստը դեռ հստակեցված չէ, քննարկումներ են գնում։ Օրակարգային հիմնական հարցը արժեքնի չանձնաժողով ստեղծելու հարցն է լինելու։ 2023 թվականի մարտից արցախցիների աշխատավարձերից պահվող գումարները չեն փոխանցվել կենսաթոշակների կուտակային ֆոնդին, այլ ուղղվել են անհայտ ինչ-որ ծախսերի։ Ահա այս առիթով Արցախի падգամավորները մտադիր են քննի չանձնաժողով ստեղծել, որպեսզի պարզեն ինչին են ուղղվել քաղաքացիների կուտակային գումարները և ով է դրա պատասխանատուն։ Հրապարակում կարդում ենք, ԵՊՀ ռեկտոր ԿՊԱԿ-ան Հովանես Հովանեսյանը նախորդ ամիս երրորդ որդին է ունեցել և որոշել է 7 օր 7 գիշեր քեֆանել։ Նա նախ իր ընկերական շրջապատին է հրավիրել ռեստորան, որտեղ բացի ընկերներից ներկա եղել նաև ԵՊՀ-ի մի քանի դեկաններ և վարչական ստորաբաժանումների ղեկավարներ, իսկ դրանից մի քանի օր անց, հունվարի 13-ին էլ, երկրորդ մեծ կերուխումն է կազմակերպել մեկ այլ ռեստորանային համալիրում։ Բայց մեր հնարամիտ ռեկտորը դա իրականացրել է բուհի ֆինանսական միջոցների հաշվին, դա փաթեթավորելով հին նոր տարին նշելու տակ։ Այս խնջույքին էլ մասնակցել են Հրանի պրոռեկտորները, մի քանի դեկան և մի քանի վարչական ստորաբաժանումների ղեկավար։ Մեզ ասացին, որ դեկաններից մի քանիսը տեղեկանելով, որ ռեստորանում Հովանեսյանի երրորդ որդու երկրորդ խնջույքն է կազմակերպվել, ուղղակի չեն գնացել քեֆին։ Հրապարակը գրում է, կառավարությունը երեկ կայացրած իր որոշմամբ մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը երկարաձգեց Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական ծրագիրը։ Նշենք, որ միջոցառման շրջանակում աջակցություն է տրամադրվում սահմանամերձ գյուղական բնակավայրերում անհատական բնակելու տուն կառուցելու նպատակով գործընկեր բանկերի կամ վարկային կազմակերպությունների կողմից հիպոթեքային վարկ ստացած շահառուներին, իսկ պետական աջակցությունն ուղղվելու է հիպոթեքային վարկի ամենամյա մայր գումարի և տոկոսագումարների մարմանը։ Ուսումը տրամադրվում է հիպոթեքային վարկի մայր գումարի 16 միլիոն դրամի և դրա գծով մինչև 13% տոկոսադրույքի չափով մարման համար։ Ծրագրին կարող են դիմել քաղաքացիական կացության ակտերի պետական գրանցում իրականացնող մարմիներում գրանցված ամուսինները, որոնցից առնվազն մեկն ունի Հայաստանի քաղաքացիություն, առանց տարիքային սահմանափակման և անկախ երեխա ունենալու հանգամանքից։
Michael Jackson-ի մասին նոր ֆիլմը նկարահանվելու փոփի արքային մարմնավորել է նրա եղբոր որդին, որը հորեղբոր ճիշտ կրկնօրինակն է։ Պրոդյուսերի խոսքով նա այնպես է մարմնավորում Michael-ին, որ ոչ մի այլ դերասան չէր կարող դա անել։ Խոսքը միայն ֆիզիկական նմանության մասին չէ։ Առաջիկայում ֆիլմում Ջաֆարին կմիանա նաև Օսկարակիր հավակնոր դերասաններ։ Michael ֆիլմը կինոթատրոններում կհայտնվի 2025 թվականի ապրիլի 18-ից։ Սա Jackson-ի մասին առաջին կենսագրական ֆիլմն է։ Հաջորդ տարվանից Դուբայում թռչող տաքսիներ կգործարկվեն։ Պրոպելլերներով համալրված տաքսիները նախատեսված են օդաչուի և առավելագույն 4 ուղևորի տեղափոխման համար։ Դրանք կարող են 320 կմ/ժ արագություն զարգացնել։ Չինաստանի դեսպանատունը Վրաստան այցելող չինացիներին զգուշացրել է վտանգավոր ճանապարհների, կողոպուտների և անբարեխիղճ տաքսիստների մասին, կոչ արել ուշադրություն դարձնել անձնական անվտանգությանը և ունեցվածքին։ Վերջին շրջանում Վրաստանում հաճախակի են դարձել կողոպուտների դեպքերը։ Եղանակ փետրվարի 16-ից 17-ը շրջանների զգալի մասում կլինեն տեղումներ, Երևանում դրանք կդիտվեն անձրևի տեսքով, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 4-ից 5 դիշ։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ երեկոյան մաղթում, ցտեսություն։